Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Շրջան արվում է, որ կիրանցիները հիասթափվել են, հուսալքվել են և դադարեցնելու են պայքարը, որովհետև Փաշինյանի հետ հանդիպումից հետո մտածում են, որ որևէ բան չեն կարող փոխել։ Դուք ինչ կարող եք ասել? Ոչ մի բան չփոխվեց, սա նույնն է մնացել, ոչ մեկ չի հետ գնալու, մենք միշտ պահելու ենք այս հողը, պայքարելու ենք մինչև վերջ, առանց որևէ մի, ասենք ասեմ, հետ քայլի։ Իսկ երեկվա հանդիպումից հետո ինչ ոնց կա, այդպես է մնացել, Փաշինյանի ասելուց, ինչ բան ասելուց հետո ոչ մի բան չփոխվի։ Ոչ մի բան, մենք ծախո հող չունենք, մեր հողերը դա մեր սեփական հողն է, մենք թուրքի, ցինց ասած ադրբեջանց վրա հող չունենք, որ ծախենք, արքվաճարքի չենք եկել, դա մեր սեփական հողերն է, պահելու ենք մինչև վերջ։ Իսկ մնացածի կարծիքները մեզ ընդհանրապես չի տաշկում, թե մարդիկ ինչ կմտածեն։ Գյուղացիները կանգնած են և կանգնելու են։ Միշտ կանգնած են ու կանգնելու են մինչև վերջ։ Ներողություն, իսկ ինչ կլինի, եթե օրինակ ադրբեջանցիները հայտնվեն նաև գյուղի այս հատվածում, ինչը չի բացառվում, եթե կամուրջը հանձնում են անվտանգության առումով, այստեղ մարդիկ կկարողանան ապրել? Ասենք մարդ կազմնալը մի քիչ դժվար է ընդնելու, բայց մենք ամեն ինչ անելու ենք, որ իրանք առաջ չգան, մեր պայքարն է դա, ամեն ինչն է, որ իրանք ընդհանրապես առաջ չգան։